Մոսկվան եւ Անկարան ամիսներ շարունակ գաղտնի են պահել ռուսական արտադրության Սպուտնիկ V հակակորոնավիրուսային պատվաստանյութի Թուրքիայի տարածքում արտադրություն կազմակերպելու վերաբերյալ ամենաբարձր մակարդակում ձեռք բերված պայմանավորվածությունը։ Այս մասին գրում է Bloomberg Պարբերականը, պնդելով, որ ռուսաստանյան պատվաստանյութի արտադրության շուրջ բանակցությունները մեկնարկել էին այն բանից հետո, երբ անցած ամռանը նման սկզբունքային պայմանավորվածության էին հանգել երկու երկրների նախագահները։ Սպուտնիկ V արտադրության շուրջ Էրդողան-Պուտին պայմանավորվածության փաստը դեկտեմբեր ամսին հաստատեց Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Ուշագրավ է, սակայն, որ ռուսական պատվաստանյութի թողարկման շուրջ պայմանագիրը կողմերը կնքել են դեռ օգոստոսի 16-ին, երբ Սպուտնիկ V արդյունավետության մասին որևէ հստակ ապացույց գոյություն չուներ։ Bloomberg-ի տեղեկություններով, ի դեպ, թուրք-ռուսական համաձայնության հետաքրքրական կողմերից է ոչ միայն դրա ժամանակագրությունն ու գաղտնիությունը, այլև գործարքում ներգրավված անձանց շրջանակը։ Թուրքական կողմից գործարքի գլխավոր շահառուն նախագահ Էրդողանի ամենամերձավոր գործարարներից մեկն է՝ Վքիֆ Քաթիլին բանկի և դեղագործական Վիսքորն ընկերության սեփականատեր Օսթյուրք Օրանը։ Ըստ Bloomberg-ի 1956 թվականին Կարսում ծնված Օրանն Էրդողանի կողքին է նրա քաղաքական շարժման հիմնադրման առաջին օրվանից։ Պակաս ուշագրավ չէ նաև այս գործարքում ռուսական կողմից ներգրավված թիվ 1 դերակատարի անձը։ Ռուսաստանի կառավարության անունից այս պայմանագիրը ստորագրել է պետական կարգավիճակ ունեցող ուղղակի ներդրումների հիմնադրամի ղեկավար Կիրիլ Դմիտրիևը։ Ռուսաստանյան բաց աղբյուրների վկայությամբ Դմիտրիևը վաղեմի ընկերական հարաբերություններ ունի նախագահ Պուտինի նախկին փեսայի Կիրիլ Շամալովի հետ։ Ավելին, Դմիտրիևի կինը Ռուսաստանի նախագահի դստեր Կատերինա Տիխանովայի տեղակալն է Իննոպրակտիկա հիմնադրամում։ Պատվաստանյութի արտադրությունը կարող է շահավետ լինել, իսկ թուրքական կողմն արդեն հայտարարել է, որ չի պատրաստվում սահմանափակվել զուտ ներքին պահանջարկի բավարարմամբ։